Սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանն իրեն մեղադրանք առաջադրելուց հետո խախտեց լռությունը եւ արձագանքեց Սահմանադրական դատարանի անդամների վաղ կենսաթոշակի օրենքին։ Այսօր Սահմանադրական դատարանի մոտ լրագրողների հետ զրույցում հայտարարեց, եթե կարծում են, թե դատավորները կգայթակղվեն կաշառքի պիտակավորում ստացած վաղ կենսաթոշակով, ուրեմն վատ են ճանաչում նրանց։ Կարծում եմ շատերը վատ են ճանաչում Սահմանադրական դատարանի դատավորներին։ Նրանք ուժեղ մարդիկ են, նրանք հայրենասեր մարդիկ են, նրանք նվիրյալներ են, եւ եթե խաղաղ պայմանական ժամանակահատվածում դուք հերոսներ եք մանգալի, ապա այդ հերոսները հիմա այս շենքում նստած աշխատում են, եւ ես նրանց անուններն էլ չեմ վարանի ասելու, դա Ալվինա Գյուլումյանն է, դա Արևիկ Պետրոսյանն է, դա Հրանտ Նազարյանն է, դա Ֆելիքս Թոխյանն է, դա Արայիկ Թունյանն է, դա Արման Դիլանյանն է, կարծեք թե բոլորին ասեցի, հա։ Ոչ, այդ ցուցակի մեջ չի մտնում։ Եվ եթե որևէ մեկը մտածում է, որ այս մարդիկ, հա, կարող են արդեն այսպես որակում ստացած, հա, կաշառք այդ անվանումը ստացած, օրինական գայթակղվեն դրանով գնալ, ապա շատ ու շատ վատ են ճանաչում։ Իմ ճանաչած Սահմանադրական դատարանի, իմ թվարկած դատավորները որևէ մեկը դրան չի գնալու։ Վաղ կենսաթոշակի համակարգի մասին օրենքը նախագահ Արմեն Սարգսյանը ստորագրեց 3 խորհրդարան ընդունել էր 2 շաբաթ առաջ միայն իշխող մեծամասնության քվեով։ Ըստ օրենքի, եթե ՍԴ 7 դատավոր, այդ թվում Հրայր Թովմասյանը, մինչև գարուն հրաժարական տան, ապա մինչև իրենց պաշտոնավարման ժամկետի լրանալը կշարունակեն ստանալ աշխատավարձի չափով կենսաթոշակ։ Օրենքը 9 դատավորից 7-ին է վերաբերում, որոնք ընտրվել են մինչև 2015-ի սահմանադրության ամբողջական ուժի մեջ մտնելը։ Իշխանությունը վաղ կենսաթոշակը համարում է սահմանադրական դատարանի ճգնաժամի լուծումներից մեկը, եւ այդ մարդկանց համար ստանալ, այսպես ասեմ, անաշխատ եկամուտ, իմ կարծիքով իրենց դա իրենք չեն, իրենք չեն կարող նայել, թե որտեղ կա մի քանդված փողոց, քանդված դպրոց, բայց իրեն գնալ նստել տուն եւ այդ աշխատավարձը ստանալ։ Օրենքի հաստատերերից Արևիկ Պետրոսյանն էլ այսօր հայտարարեց, թե չի պատրաստվում օգտվել այս առաջարկից։ Մինչև Հրայր Թովմասյանին մեղադրանք առաջադրել է Արևիկ Պետրոսյանն էլ լուր։ Ես իմ կենսագրությունը, կենսագրության յուրաքանչյուր էջը լրացրել եմ պատվով եւ պետականության ամրապնդման մասնակցություն ունենալու բարձր պատասխանատվությամբ։ Եվ հպարտ եմ իմ կենսագրության յուրաքանչյուր էջով։ Ես չեմ պատրաստվում օգտվելու այդ հնարավորությունից։ Արևիկ Պետրոսյանը դժվարացավ ասել իր գործընկերներից որևէ մեկը կօգտվի այս հնարավորությունից, թե ոչ։ Այդ հարցը կխնդրեմ տալ իմ գործընկերներին եւ լսել իրենց պատասխանը։ ՍԴ-ի մեկ այլ դատավոր Ալվինա Գյուլումյանը մինչեւ այս զարգացումներն էր ազատության հետ զրույցում հայտարարել, թե առաջարկը բարոյական չի համարում եւ չի պատրաստվում անաշխատ եկամուտ ստանալ։ Դեռևս որևէ դատավոր հրապարակային չի հայտարարել, որ պատրաստվում է այս պայմաններով հրաժարական տալ։ Վաղ կենսաթոշակը անպարկեշտ առաջարկել լրագրողների հետեպազրույցում այսօր հայտարարեց Հանրապետական կուսակցության անդամ արդարադատության նախկին նախարար Դավիթ Հարությունյանը։ Ճանաչելով 7-ին էլ ես վստահ եմ, որ որևէ մեկը այս անպարկեշտ առաջարկությունը չի ընդունի, որովհետև նրանք շատ ավելի լուրջ եւ իրենց շատ ավելի բարձր գնահատող մարդիկ են, քան մարդ, որը կարող էր համաձայնվել այդ անպարկեշտ առաջարկության։ Արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանի կարծիքով վաղ կենսաթոշակը կաշառք ու անպարկեշտ առաջարկ որակողները փորձում են բարոյական ճնշում գործադրել այն դատավորների նկատմամբ, որոնք պատրաստ են սեղմել պետության մեկնած ձեռքը։ Վաղ կենսաթոշակը բազմիցս ասել ենք, որ քաղաքակիրթ լուծման ձև է Սահմանադրական դատարանի ճգնաժամի, եւ մենք այդ ճանապարհը առաջարկել ենք, եւ հուսով եմ նման ճնշումների, այսինքն չեն ենթարկվի այն անձին, ովքեր պոտենցիալ կարող են կամավոր վաղ կենսաթոշակի համար դիմել։ Գիտեք, դրա մասին խոսում են այնպիսի անձինք, որոնց իշխանության օրոք դատավորների նկատմամբ ինչ ապօրինություն ասած չի եղել, դատական իշխանության անկախության մասին խոսելը ավելորդ է ուղարկի։ Օրենքը կամավորության սկզբունքով է եւ բացառապես դատավորների որոշումն է, այդ հնարավորությունից օգտվելով հեռանալ բարձր դատարանից, թե շարունակել աշխատել։ Վենետիկի հանձնաժողովն էլ այս համակարգի վերաբերյալ առարկություն չի ներկայացրել, հաշվի առնելով կամավորության սկզբունքը։ Օրենքը 9 դատավորից չի վերաբերում միայն Վահե Գրիգորյանին եւ Արման Դիլանյանին, քանի որ նրանք ընտրվել են գործող սահմանադրությամբ։